Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Ռազմարվեստի թեմաներով քննարկումները շարունակում ենք Պայեստազորի գնդապետ, ռազմական փորձագետ Արծրուն Հովանեսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հովանեսյան։ Բարև ձեզ։ Պարոն Հովանեսյան, 44-րդ պատերազմից հատկապես հետո մեզանում դեռևս ակտիվ քննարկվում են օդը փակելու, ցամաքային հոպը զարգացնելու ավիացիայի դերը, ցամաքային հոպի դերը։ Պետք է ասեմ, որ հաճախ դրանք մի քիչ էսպես պրիմիտիվացվում են։ Խոսակցությունը ամբողջ այդ մասնագիտական քննարկման փոխարեն բերում են խոսակցությունը, հասցնում են նրան, որ կոպիտ ասած տորը կամ պանցիրը ռուսական, հա, կամ օսան, դրանք կարող են բայրակթարների դեմ պայքարել, բայց մենք հասկանում ենք, որ չի կարելի նման այսպես այդպես նեղ ասպեկտով դիտարկել հարցը, շատ ավելի գլոբալ մոտեցում է պահանջվում, եւ այստեղ հետաքրքիր է այսօր հասկանալ, հա, իսկապես ինչքանով է հակաօդային պաշտպանության համակարգն առհասարակ լայն իմաստով կախված վերգետնյա հոպից, եւ հակառակը ինչքանով է այն կախված ավիացիայի զարգացումից, որն է այդ երկու բլոկերի, հա, այսպես պայմանական անվանենք, դերը, որն է ավելի կարևոր։ Տեսեք, շատ ցավոտ հարց եք տալիս, որը ես վստահ եմ, որ մեր հրտադպուրի մեծ մասը նորից չի հասկանալու դուք ինչ ասեցիք եւ ես ինչ պարզաբանեցի։ Որովհետեւ ինքը այն նեղ մասնագիտական եւ բարդ հարցերից մեկն է, եւ պետք է ասեմ, որ գիտեք, իրականում 4-5-րդ սերնդի պատերազմների առանցքային 5 հարցերից մեկն է այսպես ասած չագերտավոր օդի եւ հակաօդի խնդիրը։ Եթե հաշվի առնենք, ինչքանով են միֆականացվել բայրակթարները, երևի թե առաջնային հարցն է։ Այս պայն մեր հանրության համար միգուցե առաջնային է, բայց այն մարդով միֆականացրել է բայրակթարը եւ սպասելիք ունի հակաբայրակթարային ուժունից, միևնույնն է, ինքը չի պատկերացնում ենք ինչի մասն ենք խոսում, որովհետեւ ամեն ինչ շատ հաճախ պրիմիտիվացվում է, ինչպես դուք եք ասում։ Տեսեք, ես շատ եմ ասել այն մասին, որ ինքս այդ ուսումնասիրությունները կատարել եմ դեռ 10 տարի առաջ, ռազմավեստի առաջի հատորը ամբողջովին նվիրված է դրան։ Ինքը մեր միջավայրում առաջացրեց բավականին մասնագիտական, այսպես ասած, ֆուրորային հակազդեցություն, որովհետև մեր միջավայրում գերակայող էր ցամաքային հոպի ամենակարողության տեսակետը։ Եվ երբ որ ես իմ արտադրություններում էլի ժամանակի սղության պատճառով չեմ կարողանում մանրամասն պարզաբանել եւ մասնագիտական ընկալում բոլորը չի որ ունեն։ Երբ որ ասում եմ ցամաքային հոպը, այսպես կարճ ու ասում եմ շատ հաճախ կպնողական տոնով, ասում եմ ցամաքային հոպը երբեք չի կարող օդ փակել, պայմանական ասած, միանգամից ողջանում եմ այսպես սուր մտքային բախում։ Հիմա էլ եմ ասում, այն մարդիկ, ովքեր կարծում են, որ ցամաքային հոպը կարող է օդ փակել, ներողություն, իրանք դիլետանտ են ուղակի, ուզում են լինեն 3-4 կամ 5 աստղանի մեծ աստղանի մարդիկ, իրական չի, իրանք դիլետանտ են, որովհետև աշխարհի պրակտիկան PR-ը հանած մաքուր ռազմագիտական թվային մաթեմատիկական անալիտիկան ժամանակի ընթացքում դա է ապացուցել, եւ ֆիզիկայի օրենքներին դեմ չես կարող գնալ, միշտ վերևից իջնողը ունի ֆիզիկայի առավելություն, որովհետև 1 կիլոգրամ իրը վերևից ներքև շպրտելը նետելն ավելի ջուրին է, քան այդ 1 կիլոգրամանոց, նույնիսկ կես կիլոգրամանոց իրը ներքևից նույն բարձրությամբ վերև շպրտելը։ Սա պարզ լուծում է, թվում է, թե ինչ կապ ունի մասածը, ուղղակի ես պարզացված եմ ասում։ Ինչ ասես, փորձեցին հորինել, բերել եւ այլն եւ այլն։ Հիմա էլ, երբ որ ես փաստարկված ապացուցել եմ գրքումս, որ պատմության ընթացքում բոլոր հնարավոր տեխնոլոգիական զարգացման փուլերում ինչպիսին եղել է հակաօդային պաշտպանությունը, եթե նույն մագարտակին եղել է օդուժը, օդուժը միշտ հաղթել է, հիմա էլ մեջ են բերում, ինչ որ նոր տրենդ է սկսվել, ինչ որ Արցախյան պատերազմից հետո նաև ռուսական փորձագիտական շրջանակներում, բայց գիտեք, վատ հոպը միշտ պարտվելու է, պիտի դրա համար լավ հոպ ունենաս, իսկ որն է լավ հոպի բանաձևը ցամաքային, հիմա գիտեք, ինչ թվերից են խոսում, ուրեմն նոր բարակապակցությունները ծնվել մասնագիտական շրջանակներում, ասում են, փորձեմ հայերեն թարգմանել, ասեմ, բազմա էշելոն եւ բազմա կապուղային եւ բազմա հաճախակությամբ հոպ, ասեմ, մոտապես էսա Երևանը մնացի ստոր նա էշելոնին բոլորս գիտենք ինչի նկատի ունեին, ես այ բայց ես եկա փորձեմ հաստրել, մարդիկ պարզ հասկանան, մնակա կանալին էլ գիտեինք ինչ էր, հիմա բազմա հաճախականությամբ, այսպես ասած, մնակա չիստոտնի եւ այլն, պարզվում է, որ որպեսի ավելի ապահով լինես,
պիտի բոլոր սերունդի հոպերը նորից իրար հետ դնես կիրառես, ասինքն բավական չի ունենալ օրինակ տոր, բավական չի ունենալ միլիմետրալ դիապազոնով աշխատող հոպ եւ հայտնաբերման ռադիոկայաններ, պիտի միատ էլ մետրային ունենաս, որպեսզի ստրեսներին էլ բռնես, ասինքն ստրես եթե ընդդերից վախենում ես, ստեղ չի կարող աշխատի, պիտի էս էլ պահի, ասինքն դգդեք ինչա նշանակում։ Հիմա պատկերացրեք պարզ, այսպես ասած բարը պաշարով ասեմ մեր հերթադողների համար, դիցուկ ունեք 100 քառակուսի մետր տարած, որը պիտի պահեք, շատ հրապուրիչ է ունենալ մի հատ հոպ միջոց, որը ծածկում է 100 քառակուսի մետր, հա, օրինակ պայմանական վերցնենք, այս 400-ը ծածկում է 100 քառակուսի մետր, ճիշտ է, ըստ այս դոկտրինայի, նորություն չի, 50 տարվա սովետական դոկտրինա է, պետք է ունենալ մի հատ 100 ծածկող, բայց որպեսզի էշելոնները լրիվ ապահովես, պիտի ամեն դեպքում ցանկալի երկու հատ ունենալ, որ մեկը մյուսին, այսպես ասում են, այսպես փող ծածկեն, այսինքն լրացնեն, շերտեր, եւ մի հատ Իրանից մի աշճան ներքև, օրինակ բուկի մագարտակին ենք չէ խոսում, քանի 100 քառակուսի մետր դիցուկ պայմանական տարածքը, քանի բուկ է պետք որ ծածկի, ասենք եթե հաշվենք այս վերևինը չկար, չէ՞, պայմանական պետք է հաշվես, որ ինչ չկա, մի հատ նորից միջին հեռահարությամբ համալիրներով պետք է ծածկես այդ 100-ը, այստեղ կարող է երկու բուկը ծածկեր, ուրեմն պետք է ունենալ 4 բուկ փող ծածկելու համար նորից, 4-ը դել սրանից, իջանք ներքև, տորը քանի հատ կա ծածկեր 100 քառակուսին, ու պայմանական մոտավորապես 10, իմիջելոց հենց այդպես էլ կա, այս 300-ից 400 համակարգերը քանի հատ որ կիրառվում են, դոկտրինայի համաձայն մոտավորապես 2 անգամ շատ պետք է կիրառվի բուկ նույն տեղամասում, 10 անգամ շատ տոր, 15-ից 20 անգամ շատ պանցիր, ինչքան խոցման տիրույթը փոքրանում է, այո, իրանց քանակը մեծանում է եւ փող ծածկող բարձրությունների եւ էշելոնների հարցը պետք է անպայման դնես, ասենք ներողություն, սա հսկայական ահռելի ծախսեր են, սա դեռ ամբողջը չի, ավելի հեշտ չէ, սա դեռ ամբողջը չի, այդ գումարին, եթե մենք խոսում ենք բարդ տարածքի մասին, ինչպես օրինակ մերն է, դերեր, ծորեր եւ այլն, այլ պարտադիր պետք է ունենալ բոլոր հավանական էշելոնների եւ անցքերով մտնելու կանխարգելման համար առանձին հատիկավոր միջոցներ, որոնք տեղակայված են այդտեղ, ասենք օրինակ տորերը պիտի մշտապես ինչ-որ զորակների մոտ լինեն, հերթապահեն եւ այլն, բացի դրանից պետք է ունենալ անպայման այս բոլորը իրար կապող, այս բոլորի առանձնահատուկ բաց տեղերը փակող առանձին ռադիոթերոշման կայաններ, որոնք համակարգի մեջ չեն, այսինքն լրիվ առանձին ռադիոլոկացիոն կայաններ դրած, որը մի հատ գլոբալ հայտնաբերման եւ սեկտորային հայտնաբերման համար պետք է աշխատի, ինֆորմացիան տա այս ամեն ինչին, հաշվի առնելով որ ժամանակակից տեխնոլոգիաներում ռադիոթերոշման ալիք թողարկել է, հեռարձակել է, խոցելի դարձնում քեզ, ցանկացած հոպի կամ ավիացիայի խոցել է, չէ՞, դարձնում որ դու ինքդ հեռարձակող ես, պետք է կիրառել սրանց այդ սերտորեն կիրառել пассив հայտնաբերման միջոցները, ժողովրդական բառապաշարով ասած ավտոբազաները, այսինքն մի հատ երկու հատ դիվիզիոնի պետք է հասնի, մի հատ երկու հատ ավտոբազա, որբիսի շատ հաճախ իր տեղը չմատնելու համար ինքը անջատած պահի ավտոբազան դիմացինի հերարձակողին գտնի, ինֆորմացիան տա սրան, հասկացա՞ք չէ՞ ինչ, այսինքն դե հաշվեք մի հատ ավտոբազաների քանակ, մի հատ էլ հաշվեք, որ քանակ եթե մեծանում է հոպ միջոցների, պետք է անպայման ավտոմատացված կառավարման կետեր ու կենտրոններ լինեն, որ բոլորին սրանց բաժանեն գործերը, որ հանգարս միավել մեկը մյուսին չկրակի, սեպական ավիացիան չխոցի, յուրային եւ հակառակորդ չխոցի, նույն թիրախի վրա ալիմաստ 2-3 դիվիզիոն չկրակեն, էս ամբողջ ասենք թվայնացման ցանցային կառավարման մի հատ բազա պետք է ստեղծվի, սա գիտեք ինչ մասն է խոսք, սա սարսափելի բան է, ես ձեզ ասեմ որ Հայաստանի Հանրապետության նույնիսկ առանց Արցախի, առանց պայմանականի ասում ենք 30,000 քառակուսի կիլոմետրի համար ամենաեսպես թռուցիկ հաշվարկներով այս խտության համար հարկավոր է մոտավորապես մի 4-ից 5 միլիարդ դոլար գումար միայն մեկ անգամյա ձեռքբերումների համար, այսինքն ընդհանրացիկ սպասարկումներ եւ այլ եւ այլ, անձնակազմ պատրաստություն, քան դեռ պետք է պատրաստվի, ես դրա մասին չեմ խոսում, որովհետեւ իմ խոսքերս ինչ-որ ֆանտաստիկ չթվան, մարդկանց ասեմ որ այս տիպի խտության համար այդ թիվը ստացել ենք հետեւյալ սկզբունքով, դա մոտավորապես 2-ից 3 ուրեմն այս 400-ներ են, մինչև 10 բուկ, մինչև 50 տոր, նույնքան պանցիր եւ այլն, այսպես իջեք ներքև մնացած ամեն ինչով, առանձին մի 5-6 ավտոբազա, առանձին մի 20
այսպես ասած սեկտորային ռադիոդորոշման թվային կայաններ չհաշված այս ամեն ինչը հին սովետական, ինչպես բաները հոպի սպաները ասում են, ժուճկեքը, այսինքն են սովորական կայաններ, որոնք մետրային եւ սանտիմետրային դիապազոնում աշխատում են, օգնում են, որպեսզի անցքեր չլինեն։ Ուրեմն հարգելիներս, աշխարհի ցանկացած խտության փոփ համակարգ խոցվում է, որովհետեւ ցանկացած հոփ հաղթարվում է 6 կանոններով, հասարակ կանոններով։ 6 կանոններից ամենապրիմիտիվ կանոնը հետեւյալն է. դիմացի հոպը ի վերջո այս բոլոր խտություններով հանդերձ պարզ ունի մի պարզ մաթեմատիկական ունակություն։ Միաժամանակյա խոցվող թիրախների մաթեմատիկական քանակ։ Այսինքն, այդ ամբողջ 5 միլիարդ դոլարը, որ ծախսեցիր, օրինակ պայմանական եմ ասում, չէ՞, 5 միլիարդ։ 5 միլիարդով ստացար 100-ը լավ համակարգ, 1-ին ծածկում ա վերևից, ներքևից, աչից, ծախից, փակում ամեն ինչ, ինքը ունի դիցուկ X թվով խոցելու հնարավորություն։ Օրինակ 1500 միաժամանակյա խոցում ցերեկային եւ գիշերային պայմաններում, ճիշտ է։ Հիմա այս 1500-ը ամբողջ տարածքի դա չէ վերաբերվում։ Այո, այդ 1500-ը չի վերաբերվում, չէ՞, մի առանձին վերցրած մի հատ ինչ որ երկու բլերի արանքով, եթե կան։ Օրինակ, եթե երկու բլերի արանքով են ինչ որ մի հատվածում, ինչ որ մի տեղամասում, դա պայմանական ասած Աշոտկից մինչև Գյումրի, օրինակ եմ ասում։ Ինչ որ տեղամաս ենք վերցնում, այդ տեղամասին այդ 1500-ից բաժին ենք գնում, օրինակ 150-ը պայմանական եմ ասում։ Այդ 150-ը հնարավոր է խոսել 150-ը թիրախ այդ ձորակներում, այդ ճակատում, չէ՞, պատերազմի։ Տշնամին ինչ է անում, տշնամին վերցնում է այդ տեղամասը եւ այնտեղ ուղարկում է 250 խոցող միջոց։ Դու կարաս իդեալում խոցես 150-ը, ճիշտ է։ Այո, այն 100-ը անցավ, անցավ այդ 100-ը, այս 150-ին խոցողներին ոչնչացրեց եւ ամբողջ կոնցեպցիան, այսինքն կոնցեպցիան փլուզվեց, բացվեց պատուհան։ Այդ պատանով մտան եւս ինչ որ X-թիվ, սկսեցին խոսել կողքիններին, հասկանում եք, չէ՞, ինչ եմ ասում։ Սա պարզ լուծում եմ ասում։ Ես էստեղ չեմ մեջ բերում այն, որ ասենք մեկը կարաս իր, բա ռեբը, ժողովուրդ ջան, ինչ հիշեք, ռեբը էնպիսի բան է, ինչպես կա ներքևից վերև ռեբ, էնպես կա վերևից ներքև ռեբ։ Բա այդ վերևից ներքև ռեբն էլ է աշխատում։ Վերցնում է կոնկրետ մի հատ պատուհան թիրախ, կոնկրետ համալիր, որը պետք է առաջինը խոցվի, որպեսզի բացվի նեղ պատուհան, եւ այդ կոնկրետ պատուանով գալիս է, ռեբով ճնշում է տվյալ մեկ հատիկ տորը կամ պանցիրը կամ չգիտեմ ինչը, ճնշած պահում է, խոցում է, հետո սկսում է կողքիններին խոցել։ Այո, այսինքն դուք զրուցներում ենք ասածս ինչ է, ինչքան խոսեք ֆիզիկական հնարավորությունից, հիշեք, որ այդ ամեն ինչը վերևից էլ կա, նույն բաները, բա կեղծ թիրախները, լավ, այդ կոնցեպտն առաջ փողները այդքանը չեն հասկանում, եւ իր շահը որն է ի վերջո։ Ես ավելին արցնեմ, տեսեք, բարդ է ասելը, հիմնական վերգետնյա հոպի կոնցեպցիայի, վերգետնյա հոպի վրա մեծ շեշտադրում դնելը, դա ավելի շատ խորթային ռազմական դպրոցի բանն է, մեծ հաշվով, հա, բայց նրանք էլ չէ ռեսուրսների խնդիր ունեին, նրանք չէին հասկանում, որ ավիացիան զարգացնելը շատ գլոբալ, գլոբալ սա գալիս է մտածելակերպից։ Իհարկե հիմա մեր լսողը կարող է նույնիսկ ունել հակառակ ծայրահեղության մեջ, ասել, որ պաստորեն ընդհանրապես պետք չի ցամակային հոպը, չէ, հարգելի ցամակային հոպը միշտ պետք է, դա էլ ծայրահեղություն է, ուղղակի հույս դնել, որ ինքը հաստատ կփակի ամեն ինչ, այս է սխալը։ Ոչ մեկ չի ասում մի կունեցեք հոպ, ուղղակի մենք ասում ենք հոպը պետք է լինի չափավոր, արդարացնի իր ծախսերը, շատ գերածախս չլինի, որտեղ ինքը պաշտպանական ֆունկցիա կատարող համակարգ է, զուտ պաշտպանությամբ ռազմական գիտության կարևորագույն սկզբունքներից մեկն է, միայն պաշտպանությամբ հաղթանակ հասնել հնարավոր չի։ Հետևաբար դուք հարց տվեք ձեզ, 5 միլիարդ օրինակ դիցուկ ծախսեցիք մի հատ ֆունկցիայի վրա, ավելի լավ է 5 միլիարդ ունեք դուք, այնպես չի, որովե մեկ անսահմանափակ ռեսուրսներ ունի, ոչ մի պետություն չի։ Մենք էլ է 5 միլիարդ է, այնպես չի։ Այո, հիմա եթե դու 5 չի ասեմ, լավ, 1 միլիարդ հաշվենք, 1 միլիարդ պայմանական, որ ավելի այսպես բանալ էլի համեստ տիվ դառնա, 1 միլիարդ ունես, եթե դու ունես անսահմանափակ միլիարդներ, ցանկալի է 5 միլիարդ ստեղ ծախսել, 5 միլիարդ ավիացիա սարքել, 5 միլիարդ տիեզերական խմբավորում ստեղծել, 5 միլիարդ չգիտեմ ինչ անել, 5 միլիարդ էլ տոպելներ վերել դնել գետնի տակ, օրինակ եմ ասում։ Հասկանենք, որ հարցը դրա մասին չի, ցանկացած պետությունն ունի սուղ միջոցներ, եւ եթե դու ընտրում ես օպտիմալ ծախսի եւ արդյունավետության մեջ, շատ ավելի ռազմական գիտության ոսկե կանոններից մեկն է, ավելի լավ ունենալ այնպիսի զորատեսակ, որը ավելի ունիվերսալ է եւ հարցագողական է եւ պաշտպանողական է, որի վրա դրած գումարը ավելի արդարացված է, քան առանձին մեկ ֆունկցիա կատարող զորատեսակին։
Դրա համար աշխարհի առաջատար գների մեծամասնությունը, ծանրակշիռ մեծամասնությունը, հոպի այդ ծանր ֆունկցիաների մի մասը տալիս է բնույթով հարցագողական օդուժին, այսինքն օդուժը ինքը բնույթով հարցագողական զորատեսակ է, ճիշտ է, բայց քանի որ ինքը շատ տեխնոլոգիապես ունիվերսալ զորատեսակ է, ինքը հոպի խնդիրներ է կարողանում լուծել։ Դրա համար օրինակ, ասպես ասենք, հերահար բնագծի հոպ ֆունկցիաները, որը ցամաքային զորքերի սիրարները դնում են օրինակ մեծ կոմպլեքսների վրա, չէ՞, օրինակ ես 400-ի վրա, ես 500, ես 300, չգիտեմ, Patriot եւ այլն եւ այլն, այս կոնցեպցիայի նախընտրողները դնում են հերահար պաշտպանության առ շատ այս համակարգերի վրա, ճիշտ է, օդուժի զարգացնողները այդ ֆունկցիաների մի մասը դնում են օդուժի վրա, այնպես չի որ այնտեղ չկան, ասենք Միացյալ Նահանգները կամ Իսրայելը, որ ես օդուժի կոնցեպցիայի ամենաշատ այսպես զարգացնող պետություններն են, այնպես չի, դեռ չունեն պետրիոտներ։ Իրանք ունեն պետրիոտներ, բայց այդքան խտություն չկա պետրիոտների եւ այդքան մեծ դեր դրած չի իրանց վրա։ Ի վերջո եկեք մի հասարակ այսպես բան հաշվի առնենք։ Եկեք թվարկենք իսրայելական բանակում արկա կամ ամերիկյան բանակում արկա ներգետնյա հոպ միջոցների տեսակներն ու քանակները, զուտ նաեւ հանրաճանաչության տեսանկյունից։ Հա, եւ հասկանանք, թե ինչքան օթային արձակման միջոցներ ունեն։ Օթային արձակման միջոցները վստահ են, բազմակի անգամ գերազանցում են։ Թե իրենց տեսակներով, թե ֆունկցիաներով։ Միանշանակ, օթային գերակայ, տեսեք, ամեն իմիշը զսեմ, ամեն ինչ շատ պարզ որոշում է բյուջետի հոդվածների բաղդատումը։ Երբ որ նայում ես թվալ պետության զորատեսակի տեսակարար կշիռը իր ներքին բանակիներում ինչքան է, այսինքն վերցնում ես դիցուկունի 100,000-ից բանակ պայմանական, ասած 100,000-ից քանի հազարը որ զորատեսակում է ծառայում, քեզ պարզ դառնում է տեսակարար կշիռը, իսկ երբ որպեսի ավելի ամբողջական պատկեր ունես, հասկանալի է որ հետևագում եւ ավիացիա նույն քանակի մարդ չեն ծառայում, վերցնում ես նաեւ բյուջեի ֆինանսական բաղադրիչը, այսինքն նայում ես 400,000-ով ցամաքային զորքերին ինչքան գումար է տրված, օրինակ 50,000-ով օթուրին ինչքան գումար է տրված, եւ դու պարզ հասկանում ես, չէ՞, դա ամեն ինչ է։ Վերցնում ես 4-5-րդ սերնդ ինքնաթիների քանակը, էլի պարզ ամեն ինչ երևում է։ Հիմա ասեք դեկես ո՞րն է, որ օրինակ Իսրայելի, եթե օրինակով վերցնենք, Իսրայելը 4 եւ արդեն 5-րդ սերնդ կորզանիշների իր պարկով, այո, աշխարհում առաջատար տեղ է զբաղեցնում, եթե կարելի ասել 3-4 պետությունն է, երկրորդն է ընդհանրապես 5-րդ սերնդ ինքնաթիների քանակով, ԱՄՆ-ից հետո։ Եվ պետք է ասել, որ այսա շատ որոշիչ է։ Եվ երբ որ դու տեսնում ես, որ օրինակ այդ կորցանիշների վրա շատ հստակ է դրած հերահար բնագծի հոպի խնդիրը, ամեն ինչ պարզ է դառնում, այստեղ բարձրություն գոյություն չունի։ Ճիշտ է, Իսրայելը կոնկրետ լինելով փոքր ու խոցելի պետություն, հատկապես իրենց համար գլխավոր խնդիրը համարում են Իրանի բալիստիկ հրթիռները, իրենք ստեղծել են աշխարհում այս պահին երևի թե գոյություն ունեցող ամենախիտ հոպ եւ հագահարթիռային պաշտպանության համակարգը, բայց Իսրայելի պաշտպանական դոկտրինում շատ հստակ գրված է այդ ամեն ինչը, եւ իրենք նույնիսկ իրաց պաշտոնական դեմքերը բացահայտել են հայտարարում, որ Իսրայելի պաշտպանությունը Իրանի բալիստիկ հրթիռներից այս հոպ միջոցներով դա վերջին ծայրահեղ քայլն է, եթե բանը հասավ պատերազմին, որ պետք է Իրանը արձակի այդ հերթիրները, մենք կհասցնենք ինչ պրևենտիվ օթային հարված, այսինքն Իսրայելն իսկ զբան է, ասում է, եթե ես զգացի դու ինձ վրա բալիստիկ հրթիռ ես արձակելու, իմ հետախուզական, իմ պլանավորման օրգանների, շտաբի եւ օթուժի գործողությունների արագության շնորհիվ ես կհասնեմ կանխարգելի չարված, որ իմ վրա ուղարկվելիք պայմանական 1000 հրթիռների կեսը գոնե տեղում ոչնչացած լինեմ։ Աշխարհում չկա ավելի արդյունավետ հակաօթային պաշտպանության համակարգ, քան պրևենտիվ ոչնչացնել ապագա օթային հարձակման միջոցները, որոնք դիգան քո վրա։ Սա այս պաշտպանության ողնաշարն է։ Եթե դու ես ողնաշարից շեղվում ես ու սկսում ես մտածել, թե կարողա՞ մի հատ էս 300 ավել քիչ եմ առնեմ, մի հատ էլ առնեմ, դու վերջում ունալու ես փակուղի։ Այսինքն այն խոսակցությունները, որ այն 4:30-ի առաք այդքան թանկ դրապարակային, ես չեմ ուզում վերադառնանք մենք մեր շատ ներողություն արդարությունս համար պրիմիտիվ խոսակցությունների տիրույթ, սա պրիմիտիվ։ Եկեք իրեն իրենց անունով կոչենք։ Այս մեր տիրույթում բնականաբար այս խոսակցությունը գնալու է, բայց
Այո, առարկայորեն դա դրա մասին է խոսքը, որ մեզ պետք է շատ ավելի վաղուց զարգացնել ավիացիա, մեզ պետք է ավիացիան զարգացնել միջերկրյա հայեցակարգային, սա ինչ է նշանակում։ Ոչ թե ինչ որ դրվագային։ Դրվագային չպետք լիներ, պետք լիներ որոշվեր ժամանակ, պետք որոշվեր թե քանի կորտոնիչ է մեզ պետք, իրաց տեղակայման վայրերով, իրաց պահեստային օդանավակայաններով, իրաց սպասարկումով, իրաց օդաչներով, իրաց սպառազինությունով եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ այն ժամանակ, երբ որ դուք ունենայիր օրինակ 1-2 էսկադրիլիա Su-30-ների, պատկերացրեք դա ինչի մասն է խոսքը։ Ես երազելի Իսրայելից չեմ խոսում, որտեղ կա 10-15 էսկադրիլիա։ Ես խոսում եմ 1-2 էսկադրիլիայի մասին, այսինքն 20-25 ինքնաթիռի մասին է խոսքը։ 12-ից 24, այսպես ասեմ, լավ։ 2 էսկադրիլիա Su-30, որոնց օդաչուները, ասենք, ամեն մի օդաչուն այդ ինքնաթիռը արդեն գոնե մի 150-200 ժամ արդեն յուրացրել էր, եւ 200 ժամ յուրացնելուց հետո այդ կորտանիչով ինքը կարողանում էր խնդ լուծել երկրի օդից մինչեւ մի քանի 100 կիլոմետրանոց հարվածներ հասցնել գետնի վրա, օդից մինչեւ մի քանի 100 կամ 200 կիլոմետրի վրա խոցել ցանկացած հակառակորդի թռչող սարք, այդ թվում նաեւ շատ հաճախ մեզ համար շատ ահռելի վտանգ ներկայացնող ATS-ների կայանները կամ մեծ ATS-ները օդում նույնիսկ խոցել, երբ որ այդ կորտանիչը կարող էր ապահովել հակառակորդի հոպի կոտրելը ինչ որ նեղ տեղամասում եւ այդտեղ կմտնեին քո ATS-ները կհարվածեին, այսինքն այդ բազմակոմբինացիոն օպերացիայի գլխավոր դերը կկատարեր ինքը, հետո կմտնեին խաղի մեջ ATS-ները, օրինակ կամ ուրիշ միջոցներ, այդ ժամանակ բնականաբար ոչ մեկի մոտ հարց չէր առաջանա, բայց հարց տվողները շատ հաճախ սովորական հարց տվողների մասին խոսում են, նպատակաուղված մանիպուլյացիա անողների մասին չեմ խոսում, ես խոսում եմ սովորական մարդկանց մասին, իրանք որ հարց են տալիս, բա բերեցիք, բա ինչի եւ այլ եւ այլն, ժողովուրդ ջան, բերեցին, որովհետեւ այդպես եղավ, որովհետեւ նախ ուշ բերեցին, քիչ բերեցին, եւ ցավոք սրտի հարցը միայն այս խնդրը մենակ Su-30-ին ինչի վերաբերվում։ Ես ասել եմ, նորից եմ կրկնում, 2012 թվականից հետո էր Հայաստան սկսել զինվել քիչ թե շատ նորմալ ժամանակի զինատեսակներով, գրեթե բոլոր նմանատիպ զինատեսակներ ուղղել են նույն ճակատագիրը, բերվել են քիչ, բերվել են ուշ, լավ չեն յուրացվել եւ խնդիրը չեն կարողացել մինչեւ վերջ կատարել։ Հասկանալի է, որ նույն խնդիրը կար ուրիշ զինատեսակների հետ, Սմերչի հետ, Տորի հետ, նաեւ հարձակողականը, նաեւ պաշտպանողականը, չէ՞։ Բայց երբ որ դուք վերցնում եք, փորձում եք մեկը մյուսով լրացնեք, ասեք դե որ օտենցիալ, քան որ քիչ գումար ունենք, ուրեմն չբերեիք 30, բերեիք տոր, կամ չբերեիք տոր, բերեիք օրինակի համար Սմերջ, հիմա այդպես կարելի անդադար վիճել, դա պրիմիտիվ վեճ է, հիմա այդպես որ վիճենք կարող է բարձր որ ոչի բանը չպետք բերեինք, դի բերեինք միայն D30 օրինակ, տարբերակ է, գտնվեն հաստա D30 սիրողնես, այսինքն ինքը աբսուրդ ոչ մասնագիտական խոսակցություն է, ժամանակակից պատերազմում օթային հարցակման միջոցները գերակայող են, ինչքան էլ որ մեզ դա դուր չգա շատ հաճախ, որովհետև մենք ունենք ցամակային եւ пассив ու պաշտպանողական մտածելակերպով բանակաշինության պատկերացումներ։ Պարոն Նովանցյան, մի էսպիսի հարց, եթե մենք համեմատում ենք վերգետնյա հոպ համակարգերը ավիացիայի հետ անձնակազմի պատրաստման տեսանկյունից, ռեսուրսների ծախսման ժամանակի եւ այլ տարբերությունը շատ մեծ է, ասենք առանձին եւ հոպ լավ մասնագետ բան, առանձին վերցրած չեմ կարող համոդել, դե բնականաբար տեսեք, ասենք մեկ օթաչուն կարող ավելի թանկ նստել, քան օրինակ ինչ ասեմ, մեկ ասենք տորի օպերատորը, տորի օպերատորը թանկ նստել, բայց եթե հաշվի առնենք, որ տորերը ինքնաթիռի քանակով չեն լինում, սովորաբար համատուցի մեջ նորմալ պետության մեջ, ասենք մեկ կորտանիչին բաժինը հասնելու մի 5-6 հատ տոր չէ բնականաբար, ասենք եթե Իսրայել օրինակը վերցնենք, օրինակ ել չեմ ասում, եթե ռուսական դպրոց վերցնենք ավելի շատ նույնիսկ, ասենք ռուսական դպրոցը որը սիրում է ցամակային հոպ, այնտեղ կարող է մեկ Su-30 կորտանիչին իրաց պետությունում բաժին հասնի 10-15 հատ պանցիր կամ տոր, բարեբախտաբար այսօր բարեբախտաբար եմ ասում, ռուսական վերնախավը, բանակային վերնախավը սկսել է ուշքի գալ, լավ, մենք սիրեմ դա տեսանք, երբ որ հիմնական կարծես թե այո, եւ պատասխանատվություն կա ցարի վրա, ապրեք, երբ որ լուրերից չէր իջնում VKS, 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 VKS-ը դարել էր հաղթանակի սիմվոլ, հասկանում եք, հատուկ նշանակության հրամանատարություն, սիլի սպեցիալի խաբերացի եւ VKS,
Այսինքն սա փոխեց 5-րդ սերնդի այո, հիմնական տարերից մեկը։ Եվ գիտեք, բարեբախտաբար այս Ռուսաստանում շատ լավ գիտակցում են դա, շատ ծանր են տանում 90-ականների սխալը, որ իրանք օրինակ մի 31-ի նման հիանալի ինքնաթիռը կոպիտ ասած անտեսեցին, որի վիճակի էր ծածկեր օվկիանոսային եւ բևեռային լայնքերը, այսպես ասած ոչ մի ինքնաթիռ, այսօր Սու-30-ի ընտանիքը, Սու-27-ի ընտանիքը ի վիճակի ճյուսային բևեռ փակել։ Իդեպ մի 31-ի կոնցեպցիան նրանք լրջորեն բանը ռեանիմացրել են արդեն։ Այո, այս պահին զբաղվում են, բայց խնդրումը գիտեք ինչումն է, արտադրության կարծես գիծը չկա այլևս, այսինքն զրոյից արդրել այս պահին հնարավոր չի, բայց ինձ թվում է կարող է եղածը մոդեռնիզացնել։ Եղած քանակը չափազանց քիչ է, որովհետև այսօր իրենց շատ համար շատ պետք է նաև կինժալները կիրառող պլատֆորմ, իսկ հիպերձայնային, իսկ մի 31-ը կինժալների կիրառման լավագույն պլատֆորմն է այս պահին, որովհետև ունի կերձայնային արագություն, կրեյսեր, այսինքն մշտական արագություն, եւ շեղվեցինք թեմայից, բայց տեսեք, կան նորից այս հարցին ոչ մեկ չի ասում պետք չունենալ ցամակային հոպ։ Ցամակային հոպը պետք լինի ցամակային զորախմբերին, զորամասերին, զորատեսակներին պաշտպանող կարևոր կառույց։ Բայց ինքը պետք լինի փոքր, ոչ ստատիկ, ճկուն, այսինքն միշտ այս արագաշար եւ թվային տեխնոլոգիաների շնորհիվ կապված շատ ու շատերի հետ, այդ թվում նաեւ սեփական կորցանիշների հետ, սեփական ATS-ների հետ, եւ այս պարագայում ինքն ունի հաջողություն հասնելու հնարավորություն։ Պարոն Վարսյան, ես հասկանում եմ իհարկե, որ մեր երկրի հնարավորությունները շատ համեստ են ցավոք սարքի, բայց այսպես իդեալական վիճակում քանի է սկադրիլիա կամ քանի միավոր կործանիչներ մենք պետք է ունենանք հաշվի առելով մեր արջև ծառացած ռազմավարական մարտական խնդիրը։ Տեսեք, եթե այսպես եթե խոսում ենք կործանիչների քանակից, եւ երկրորդ որպես ենթահարց, բացի Սու-30 ընտանիքի կործանիչները, մենք այլ տեսակներ եւս կան օթային արձակման միջոցների, կործանիչների, ռմբարկուների, գլայների, մեզ էլ ինչ է պետք։ Եթե վերցնենք, որ մենք այսօր ուղղակի այն տարբերակ չունենք, օրինակ առնել Սաբի գրիպենը, ինչ-որ իդեալական լուծում էր, ամենաիդեալական լուծումն էր, կենտրոնում ենք Սու-30-ի վրա։ Իսկ ունենք այդ տեսակետին, որ մեզ պետք է 1-2 հսկադրիլ Սու-30, որի հետ պետք է անպայման ունենալ, պարտադիր պետք է ունենալ ցանկալի ունենալ, ուրեմն առնվազն նույնքան գրոհիչ ինքնաթիռներ, որոնք սակայն մոդեռնիզացվեն այն աստիճան, որի վիճակի լինենք, ուրեմն ղեկավարող հրթիռներ մարտավարական եւ օպերատիվ խորհրդի 25-ը ընտանիք, թե ունեն այդ 25-ի ընտանիքը պիտի կատարելագործվի այն աստիճան, որովհետեւ կարողանա թևերի տակ կիրառել 30-ի կիրառած զենքերի գոնե կեսը։ Հա, սրանց հետ պարտադիր պետք է ինքնաթիռների թեման փակեմ, ասեմ ուղղաթիռներին, դեռ ATS-ներին էլի։ Սրանց հետ պարտադիր պետք է ունենալ վերջին շրջանում շատ կարևորվող եւ ապագայում մեծ դեր սպասվում է այդպիսի ինքնաթիռներին, թեթև մխոցավոր կործանիչները։ Մենք վերադառնում ենք 4-րդ երկրորդ համաշխարհային պատերազմի դարաշրջան, ինչքան էլ ծաղրել լինի, ATS-ների դեմ պայքարը ստիպում է աշխարհին էժան կործանիչների կոնցեպցիան վերականգնել։ Մխոցավոր, պատրուտակավոր, շարժիչներով, այժմ Տուկանով օրինակը շատ լավն է, բրազիլական Տուկանոն, ամերիկյան Տեքսասը, այսպիսի փոքր ինքնաթիռներ կան։ Դրանք բացահայտում են հակառակորդի հոպի բաները։ Դրանք շատ լավ ֆունկցիա ունեն, տեսեք, երբ որ մեծ կործանիչը, դիցուկ Սու-30-ը, չեզոքացնում է դիմացի ավիացիայի գլխավոր կործանիչներին, չեզոքացնում է ցանել հոպին, հասկանում եք, չէ՞, իհարկե ասում։ Ինքն է միակ միակ գործիքը շախմատայի թակուհին ցաներ կործանիչն է։ Սա անփոխարինելի, ինչ ուզում եք, ինչ ուզում են հորինել այսօր։ Գործը տալիս է փոքր կործանիչին։ Այդ փոքր կործանիչը ինչքան էժան լինի տվյալ բարակայում, այնքան ավելի բժշկական հեշտ է, այսինքն կարող է դա փոխարինել օրինակ միաշարժիչանի F16-ը կամ F35-ը, որը ավելի փոքր է, բայց էս էլ կլինի, մխոցավորն էլ կաշխատի։ Ինչի՞, որտեղ մխոցավորի դերը այս դեպքում դառնում է հետևյալը. փնտրել, գտնել հակառակորդի ATS-ները օթում մեծ փնտրել գտնել հակառակորդի ուղաթիռները օթում։ Ինքը ես երկուսի դեմ շատ հեշտ պայքարելու է։ Ինչի՞, որտեղ ինքը ունենալու է բավականին լավ էլեկտրոնային համակարգ, որը թույլ կտա կիրառել միջին եւ փոքր հեռավորության օդ-օդ հրթիռներ եւ հեռանոթներ, որոնցով ինքը կխոցի ուղաթիռներին։ Կարող է մի հարց առաջանալ, իսկ ինչի ուղաթիռներին բացատրեմ հարգելներս, որովհետեւ ուղաթիռները եւ մեծ օդ միջինից մեծ ATS-ները
լավ ռեաբիլիտացիոն կյանք են ստանալու, շնորհիվ այնպիսի հերթիրերի, ինչպիսին են Սփայքենելոսը եւ շուտով ամերիկյան ջագմ կոչված սերիան, ջագմը եւ Սփայքենելոսը հեղափոխություն են իրականացրել, արդեն իրականացնում են այս գործում, որովհետեւ իրենք պայմանական եմ ասում, էլի իրենց տարածքի բավականին մեծ խորության վրա, մինչև 10 կիլոմետր նույնիսկ, որպեսզի դու ոչ մի բանով չկարանաս իրեն խոցես, էլի գետնի վրա։ Նրանք չեն մտնում մեր հոբի խոցման տիրույթ, բայց ընդ որում բարձրանում են շատ քիչ բարձրության վրա, շատ քիչ, որպեսզի հոբը չհասցնի ֆիքսի ու խոցի։ Ասենք մինչև 500 մետր, 600 մետր կամ 1 կիլոմետր բարձրանում է վերև, արցակում է հրթիռը ու արագ իջնում է ներքև, արցակ ընդրում կարող է համազարգով արցակի 4 հրթիռ ու արագ իջնի ներքև ինքը, 4 հրթիռը ինքն ուղղորդումով արհեստական բանականությունով գալիս են մինչև 30 կիլոմետր քո տարածք եւ խոցում են հոպ միջոցներ, խոցում են զրատարական գետերը, զրատարական դրանը մենք դրանել ենք բախվել, այո, մենք նորից ու նորից մեր վրա շատ կիրառվես դա անդորում, մենք շատ հաճախ կներկատարությունը համար չիմանալով կամ տգիտությամբ դա անվանում էին կատասը, բայց դա ավելի շատ Սփայքենելոսներն էին։ Եվ այս միջոցի դեմ ոչ մի բան չի կարողանել ցամաքային հոպը, ոչ մի բան, ռեակցիայի ժամանակ շատ կարճ է, մենակ մխոցավոր այդ կորցանիշները կամ մեծը, կամ մեծը ծախսը երևի շատ կլինի, այո, մեծի ծախսը հերվից, եթե ինքը կարողանա խոցել, կամ փոքրերը իշանք ներքև, լավ ավիացիայի համար, լավ օդուժի համար պետք է նրանցից բացի ունենալ հենց այդ նույն ուղղաթիռը, որ ես խոսեցի հակառակորդի մասին, այսինքն դուր ունես փոքր տրանսպորտային ուղղաթիռ, ցանկալի ինչ է 6-8 տեղանոց, այժան եվրոպական, ամերիկյան, այսօր ռուսական մի 38-ը կա եւ այլն, ասենք անսատեբան, այսպիսի ուղղաթիռներ, որոնք իրենք տրանսպորտային ֆունկցիա են կատարում, բեր են տանում ոչ մի տոննա կամ մի քիչ ավել, վիրավոր են տանում, զորք են տեղափոխում եւ այլն, բայց թեվերի տակից կարող են մինչեւ 4, 6, 8 հատիկ այդպիսի հրթիռներ արձակել։ Արագ հավաքվում է էսկադրիլյան կամ թե այսպես օղակը ուղղաթիռների 4, 6, 8, 10 ուղղաթիռ հելնում են, համազարգը տալիս են ու իջնում են դեր այդ օպերացիայի, այժան լինեն արհեստական բանականությունով լինեն, ունենան ընդհանրը 1, 2 կամ 3 կիլոգրամ պայթող մաս եւ հարցակվեն երամներով, համազարգերով, որի դեմ ոչ մի հոբ չի կարող աշխատել, ոչ մի հոբ չի կարող աշխատել։ Այդ ինչ որ ինքը էլի դասի ցամակային հոբին, նույնիսկ նույն խնդիրն է, չէ՞, բարձրանում։ Պատկերացրեք, արգելիս, այս 400-ը ամենահեռավոր էշելոնը պահող միջոցը, չէ՞, հետևից բուկեր, տորեր, եսի մինչեր, եսի մինչեր, արձակվում է կորզանիչի վրայից մի հատ թևավոր հրթիռ, որը գալիս է, չի մտնում այս 400-ի գոտի, հասկանում եք, բարձրանում է վերև, կաբրի ռվնյայա կոչվում այս մարտավարությունը, բարձրացման ընթացքում ինքը պայթում է, արձակում է ատսները, ատսները իներցիայով շարունակում են վերև բարձրանալ, բավականին մոտենում են քեզ, այնտեղից սկսում են իրանք այսպես ճախրելով իջնել ներքև, իջնում են մի քանի 100 հատ, որոնք ունեն մի խնդիր, խոցել միայն հոպ միջոցների ռազմաթիռորոշման կայանները, հոպ միջոցներում ազդրացում չի մանում ընդհանրապես, պատկերացնում եք, ամբողջ դիվիզիոնները նստած հոպի, բայց պատերազմը տանորդ է։ Հա, բայց ոչ մեկ չի մեռել, ոչ մի հրթիր չի ոչնչացել, բայց բոլորի ռադիոկայանները, բոլոր հայտնաբերման միջոցները փոքր 2 կիլոգրամով պայթող մասը գալի ծակում է, ընդ որում այդ դիվիզիոնը կարող է 3 ժամ հետո նորից մարտունակ դառնալ, բայց ամբողջ խնդիրը 3 ժամն է, այդ 3 ժամը մեջ ինքը խնդիրը փակվեց արդեն, այսպիսի հարցեր կան։ Քանի որ մենք ունենք հակառակորդ, նա այնտեղ եւս ինչ որ մշակումներ կան, տեղում չեն կանգնում, նորանոր ինչ-որ լուծումներ են բանանում, ի վերջո մենք նույն հարթության վրա պետք է գնանք նրանց այդ համակայլ, թե ինչ-որ ոչ ստանդարտ լուծումներ մոտ է։ Տեսեք, ոչ ստանդարտ լուծումները ավելի շատ կարող են լինել իմ կարծիքով, ինչպես սիրում են ասել IT տեխնոլոգիաների մասնագետները, soft-ում, այսինքն ներսում, միջուկի մեջ։ Հա, ոչ ստանդարտ լուծումները կարող են մարտավարական կիրառության մեջ, փոքր ածսների սեփական արտադրության մեջ, այսինքն դեռ մենք կարողանանք հիվասնել այս տեխնոլոգիաները, ինքներս կսկսենք օրինակ massայաբար փոքր ածսներ սարքել, շատ ավելի լավ կլինի։ Ես ստեղ եմ դում, իսկ գլոբալ մեծ հարցերում ինչ որ առանձնահատուկ լուծում հնարավոր չի, հնարավոր չի կոնկրետ կորցանիչային ուժեղ պարկ ունեցող պետության դեմ առանց կորցանիչի պայքարել, դա անհնար երևույթ է։ Օրինակ դուք կարծում եմ, ենթադրում եմ, որոշակի ինֆորմացիա գուցե ինսայդով ունենակ, ի՞նչ է կարծում առաջիկա տարիներին մեր բանակաշինության գործընթացում,
ի վերջո այդ մոտեցումը կփոխվի, թե մենք կշարունակենք գնալ վերգետնյա հոբի զարգացման կոնցեպցիայով։ Չեմ կարող ասել, իմ կարծիքով, եթե մենք կատարենք ճիշտ հետևություններ 44-44 հրապատերազմից, եւ մենք ունենանք այնպիսի ղեկավարներ բանակի ներսում կոնկրետ, որոնք որ ժամանակից համաշխարհային միտումները տրամաբանությունը ճիշտ են հասկանում եւ վերլուծում, որոշումների կայացման ժամանակ էլ չգործեն նախքին մեթոդներով, որ ամերիկավար ճիշտ է եւ չի քննարկվում իր ասածը, հասկանում եք ինչի նկատի ունեմ, եւ միջին օղակի գրագի այդ խելացի մասայի այդ հաճախ այսպես խորտակցություններ, քննարկումներ, փակ կոնֆերանսներ, դիսկուրսներ իրականացվեն ճշմարտությունը վերհանելու նպատակով, ապա կայացած որոշումները հաստատ ճիշտ կլինեն ու սխալ չեն լինի։ Ընդհանրապես գիտեք հարցը որն է, հարցը այս մենեջմենտի մեջ է։ Անսխալական ղեկավարներ չեն լինում։ Հարցը մոտեցման մեջ է, թե որ ղեկավարները ինչպես են հարցը լուծում։ Եթե միշտ մոտեցում եմսպեսնա, որ ես միշտ ճիշտ եմ ընդհանուր դեպքի խելոք ընդհանուրին որոշումներին, նման մոտեցումով ամենախելացի պետությունը, ամենահարուստությունը վերջում կրախի առաջ է կանգնում, չէ՞։ Այն պետությունում, որտեղ հակառակ պրոցեսներ, այսինքն մշակույթ խոսելու, քննարկելու, հարգելու մշակույթը կա, ենթակայի լսելու մշակույթը կա, այնտեղ անկախ ռեսուրսներից հաջողությունը կարող է քիչ երկար տևի, բայց հաջողությունը գալիս է։ Սա պատմական ճշմարտություն է, որը երբեք այսպես չի բանալ։ Սա իհարկե չի վերաբերվում առանձին բացառիկ դեպքերին։ Ես ռազմական մենեջմենտ ունի բացառիկ դեպքեր, ֆորս մաժորային իրավիճակներ ունի, որտեղ պետք է արագ կոնկրետ կտրուկ որոշումներ կայացնել եւ խիստ որոշումներ կայացնել։ Եվ այդ դիսկուսը, քննարկումը լսելը չի ստացվելու զուտ ժամանակի եւ այլ պատճառներով։ Այս բանը հանում ենք, բայց այստեղ էլ նույնիսկ այդ ֆորս մաժորի ժամանակ էլ եթե մշակույթը հիմքից այնպեսին է եկել, հետեւաբար այս ֆորս մաժորի ղեկավարը, որ պիտի մենակով որոշում կայացնի, ինքը հաստատ սխալ չի որոշում կայացնի, որովհետեւ ինքը անցել է այն նախքին մշակույթը, ինքը վերևէ բարձրացել, հիմա էլ դրա ժամանակը չկա, որ քննարկեմ, ինքը պիտի այսպես ուժեղ որոշում կայացնող լինի, ինքը բնականաբար ավելի շատ ճիշտ որոշում կայացնի, քան սխալ։ Այսպեսի մոտեցում կա կորցանիչային ավիացիայի հակառակորդների կողմից, նրանք ասում են, որ մեր տարածքը Հայաստանի շատ փոքր է եւ այդ կորցանիչները պարզապես չեն հասցնում նորմալ, այսպես մանևրել, նորմալ թռիչքի իրականացնել։ Երևույթն եմ խնդրում, ծիծաղելի մոտեցում են, որտեղ Իսրայելի տարածքը Հայաստանի Հանրապետության տարածքից համար երկու անգամ փոքր է։ Երևույթը ծով ունի։ Հա, բայց միշտ ծովի վրա է վաթռնում։ Գուցե շատ հաճախ չէ, չէ, լուրջ չի, որովհետեւ ինչ ասեմ, սովորական կորզանիչի կամ կորզանիչի զույգի այդ տարածքի պտույտ ինչքան է կազմում, մի քանի 100 մետր, այդ մի քանի 100 մետր Հայաստանում չկա պտտվելու համար, այդ անլուրջ խոսակցություն է, Աշոտ ջան, ես տարածքը լիովին հերիք է, նորմալ տարածքը իրականացնելու, տեսեք, տարածքի համար պրինտեզիան, որ ունեն, ավելի խելամիտ պրինտեզիան, հակառակը կողմի բանն է, օտարականի քանակը, այդը ես ընդունում եմ, օտարականների խնդիր, բայց դրա համար հայացակարգային որ զարգացվի ավիացիան, կգտնվեն պայստային օտարականների վերջնականների եւ այլն եւ այլն, բազում լույս աշխարհը այդ հարցը միևնույնն է լուծել, անցել է, դա նորություն չի մեր։ Լավ, թրիչքի փողով հասկացանք։ Իսկ մենք ոչ միայն պետք է հաշվառնենք, որ ոչ միայն թրճում են, այլ նաև որոշակի ուսումնական խոցումներ են իրականացնում, ռեթերների արցակումներ։ Այստեղ մենք բանի պոլիգոնի խնդիր չունենք տարածքի։ Դե ի՞նչն է խնդիրը, ասենք Հայաստանի Հանրապետության տարածքը այդքան փոքր չի, էլի որ ասենք 100-120 կիլոմետրանոց հերթիրը չկարողանաս օրինակ Մեղրիից արցակես Աշոտսկի վրա կամ Աշոտսկից Մեղրի վրա։ Խնդիրը որն է, օթային տիրախը բարձրացնում Մեղրի, չգիտեմ, Աշոտսկից հերթիրը արցակի։ Խոցի, ժամանակից հերթերն այնպեսի տեխնոլոգիաներ են ստեղծվում, որ ասենք եթե չի գնում հաստում թիրախին, ինքնա ոչնչանում է բարձրության վրա, որով այդ առարգայական էական վտանգ չի ներկայացնում։ Բացի դրանից հարգելի այսօր կա համաշխարհային լավ փորձ միջազգային տարբեր հարթություններում դա օգտագործելու, ասենք շատ ու շատ փոքր պետություններ ՆԱՏՕ-ի անդամ ստանում են F-16 կամ F-35, հարթիները արձակում են Նևադայի, ասենք, բաներում, անապատներում, ի՞նչն է խնդիրը, որ այնտեղ սովորում են գալիս։ Իհարկե, ասենք, լավ, մենք էլ կան անլուրջ հարցեր են, դրանք փոքր մարտավարական անլուրջ հարցեր են, որոնք լավություն, բայց այդ անլուրջ հարցերը ցավոք սրտի բարձրացնում են բավականին լուրջ դեմքեր։ Դե դա դրաման ժամանակին ուսադիրներով, դրաման ժամանակին որ գիրք կարդային, այդպես չէր լինի։
Շատ լավ, շնորհակալ եմ, իսկապես հետաքրքիր էր, դեռ կարծում եմ արդյունքն է գեվասես ավիացիային անդրադառնալ, որովհետև ինձ էլ անձնապես շատ հետաքրքիր է այս զորատեսակը։ Լավ, տեսնում, տեսնում։Բարի երեկո, եթերում Զինուն է։ Վանական շաբաթն ամփոփող թեմաների մասին նախ համառոտ։ Զինվաճուժերում մեկնարկել են նոր ուսուցման տարին, զինվական դաստության դասընթացներն ակտիվ փուլում են։ Հայրենիքին ծառայելը բոլորի սրբազան պարտքն է, այս գիտակցումով են կուրսանտ նորակոչիկները քայլ առ քայլ սերտում ռազմական գործի այբուբենը և պատրաստվում համալրել կրտսեր հրամանատարների շարքերը։ Կազմակերպված թափանցիկ եւ առանց միջադեպերի ձմեռային զորակի վերլուծական պատկերն ու ամփոփիչ արդյունքներն են ներկայացնում ոլորտի գլխավոր պատասխանատուն։ Հայրենիք սահման Այգեձոր Զինուժը ներկայացնում է հյուսիսային սահմանամերձ համայնքն ու բնակիչներին։ Հայրենիքի պաշտպաններ, որ միշտ կանգնած են թե առաջնագծում, թե դիքապահների դիկունքին։ Բանիմաց սպա եւ հայրենիքի նվիրյալ, որն այսօր էլ նույնպեսի պատվով ու պատասխանատվությամբ շարունակում է ծառայությունը զինվաճուժերում։ Եվ այսպես զինվաճուժերում մեկնարկել են նոր ուսումնական տարին, զինվորական պատրաստության դասընթացները զորամասերում ակտիվ փուլում են, իսկ այս ամենի նպատակն ամփոփող է՝ պատրաստված և բանիմաց մասնագետների շնորհիվ ամրապնդել բանակի մարդունակությունը։ Ուսումնական տարին հատկապես կարևոր եւ առանձնահատուկ է հայրենիքի պաշտպանների նոր հերթափոխի համար։ Նորակոչիկներն այս օրերին ստանում են իրենց ուսումնամարտական մկրտությունը։ Համապատասխան ստորաբաժանումների հրամանատարներն ու սերժանտներն էլ ջանք ու երանգաներին կոփելու եւ հնարավորինս արագ նրանց հայրենիքի պաշտպանության սրբազան գործի ներգրավելու համար։ Քողարկիչ համազգեստը հուշում է, այս լսարանում պատրաստություն են անցնում հատուկ նշանակության ստորաբաժանման զինծառայողները, ժամկետայիններ, որոնք մի քանի ամիսների ընթացքում բավականաչափ հմտացել են և գերազանց առաջադիմությամբ շարունակում են ուսումը։ Խորապես կատարելագործում ենք մեր գիտելիքները հենց մեր զենքերի վրա, ծանոթանում ենք մարտավարատեխնիկական բնութագրենք ենք զբաղվում, մարտավարական դաշտերում պարապմունքներ ենք անցկացնում, ինչպես նաև լսարանային դասընթացներ։ Հնարավորինս իմ ընդունակություններով անում եմ առավելագույնը, որպեսզի ունենամ մաքսիմում գիտելիքներ։ Փորձառուներից այսքանը առանց փակագծերը շատ բացելու, մասնակցության ներկությունն է այդպիսին, իսկ դրա զուգահեռ հմուտ մասնագետ դառնալու ճանապարհին են նաև զորամասի մյուս ստորաբաժանումները համալրած նորակոչիկները։ Մեր բաժնի պատրաստում է հրաձգային ջոկի հրամանատարներ, մասնագիտական դասեր ենք անցնում, ստեղ մարտավարություն, կրակային պատրաստություն, նպատակը սենա, որ հայրենիքին արժանի զինվոր լինե։ Զինվորների առօրյան անցնում է իրար հաջորդող ու մեկը մյուսին փոխլրացնող դասաժամերով։ Դրանք առայժմ կուրսանտներ են, որոնք ամիսներ անց որպես կրտսեր հրամանատարներ իրենց մարտավարական հմտություններն են կիրառելու այլ զորամասերում։ Դասընթացներին հնարավորինս կենտրոնացած ենք մոտենում և յուրաքանչյուրս ձգտում ենք մեր հնարավորության մաքսիմումով դառնալ ավելի լավ զինվորական, որպեսզի լինենք հայրենիքի լավ պաշտպաններ, լավ մասնագետներ և ձգտենք այնպես անել, որ մեր բանակի մարտունակությունը լինի կատարյալ։ Սան լարախան ես եմ, զվավեցանակությանը ուսում եմ։ Խաչիկի պես յուրաքանչյուրն է ամենայն պատասխանատվությամբ վերաբերվում իր առջև դրված խնդիրներին, հայրենիքի պաշտպանության ու բանակի մարտունակության ամրապնդման գործում խաչկի տակցելով իր դերն ու նշանակությունը։ Ծառայության եկել է մեծ ցանկությամբ, որ ծառայեմ հայրենիքիս, մեզանից յուրաքանչյուրը պետք է գիտակցի իր կարևորությունը զինվաճուժերում։ Ես ինքս ծառայության եմ անցել մի նպատակով և ցանկանում եմ իմ տեխնիկային տիրապետեմ լյովին։ Արմանը ավանդական կարատեի Եվրոպայի կրկնակի չեմպիոն է։ Տարբեր մրցահարթակներից բազմիցս ծածանելով հայոց երկագույնը, չեմպիոնն այժմ բանակում հաջողության հասնելու նույնպիսի տեսլականով ստանձնել է հայրենիքի պաշտպանի առաքելությունը։ Մասնակիցությունս տանկի մեխանիկ վարորդ է, ցանկանում եմ ծառայության 6 ամիսների ընթացքում հասնեմ այն վերջնակետին, որ մաքսիմալ տիրապետեմ իմ տեխնիկային, քանի որ շատ մեծ պարտավորություն ունեմ գործում կատարելու։
Նորակոչիկների շարքում քիչ չեն նաև զինվորագրվելու նպատակով արտերկրից հայրենիք վերադարձածները։ Ես եկել եմ Ռուսաստանից հատուկ ծառայության համար, ծառայեմ հայրենիքիս։ Նպատակեմ դրել, որպեսզի լինեմ լավ զինվոր, լավ պաշտպան իմ հայրենիքին, որպեսզի իմ ծնողները գտնվելով Ռուսաստանում ինձնով հիանան ու լավ զգան իրանց։ Նարեկը թեև զինվորական առաջին քայլերն է կատարում, սակայն համոզված է, հաջողելու է որպես կրտսեր հրամանատար։ Կարևորը նպատակասլաց լինելն է։ Ինչքան շատ սովորում ես, այնքան ավելի հեշտ է դառնում, ու բոլորիս մոտ ցանկությունն ու նպատակը շատ մեծ է, որպեսզի դառնանք լավ մասնագետներ։ Արհեստավարժ սերժանտներ դառնալու հարցում Նարեկին եւ մյուսներին օգնում եւ ճիշտ ուղղություն է ցույց տալիս հրամանատարները։ Մայոր Վարդանյանն է ներկայացնում։